Ագբա ֆեդերացիան ներկայացնում է։ Այսօր հողիլեզուն հաղորդաշրջանակներում կխոսենք Դեղցի ավանդական այգու և ինտենսիվ այգիների տարբերությունների և հիբրիդային այգու մասին, ուսումնասիրենք դրանց առավելություններն ու թերությունները, կքննարկենք այն գործոնները, որոնք ազդում են բերքատվության, պտուղի տեսքի և որակի վրա։ Մնացեք մեզ հետ, ուսումնասիրելու հողիլեզու։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Դեղցենու այգում, որը դասական կամ ավանդական այգի է, և այսօր ուզում ենք ձեզ ներկայացնել ինչ տարբերություններ կան ինտենսիվ այգիների մասին, որից խոսք եղավ և օրինակները տեսանք։ Հիմա այս այգին հետաքրքիր յուրահատուկ օրինակ է, որ սեփականատերը սկզբում տնկել է որպես սովորական դասական այգի, բավականին մեծ շարքերով, 6 մետր է, իսկ միջծառայինը 5 մետր է, իսկ յուրաքանչյուր ծառին 30 մետր հող է քառակուսի տրամադրվում։ Եվ ծառերը բավականին մեծացել են, 10 տարեկան ծառեր են, նրանք արդեն 4 մետր և ավելին բարձրությունն են, սաղարթը տեսեք, այնքան են ընդարձակվել, որ արդեն շարքերը մոտենում են իրար, շտով կփակեն, խոշոր տեխնիկա այլևս չի անցնելու այդ շարքերով, և համեմատաբար խնամած է, մոլախոտազերծած է, և երկու նորություն կա այստեղ, մեկը, որ սյուներ է դրված շարքի սկզբից, սովորական այգու բնորոշ չէ սա, հենց ինտենսիվ այգու 4.5 մետրանոց են, և վերևից կարկտապաշտպան ցանց է քաշված։ Անհրաժեշտության դեպքում հիմա փակ չեն այդ ցանցերը, ոնց որ տեսանք ինտենսիվ այգում, նրանք ծածկվում են և կարկուտը նույնպես չի կարող վնասել, մեծ վնաս հասցնել։ Սակայն դա էլ հարմար չէ, որ աշխատանքն է պետք միշտ կատարել, բացել, փակել կարկուտի վտանգի դեպքում։ Մյուս կողմից էլ ցանցը ինքը չի կատարում այդ ֆոտոսինտեզի ֆիլտրելու ճառագայթների գործընթացը, և հանդիպում ենք նաև այսպիսի դեպքեր, որ արևահարուկներ են ստանում դեղցերը, ցանկացած պտուղ կարող է այսպիսի ստանալ և ոչ ապրանքային դառնալ։ Երկրորդ առանձնահատկությունը տեսնում ենք այստեղ կաթիլային ոռոգում է անցկացված, ահա խողովակաշարը, չկա խողովակներ են անցքերով, բայց ի տարբերություն մեր տեսած արդեն ինտենսիվ այգու, այստեղ հնարավորություն չկա, լարեր չկան, որ կապվեն որոշակի բարձրության վրա, և խողովակաշարը անցնում է գետնամած, ինչը թերություններ են որ առաջացնում, կաթիլայինը միտեղ դուրս է տալիս լավ, միտեղ պակաս է դուրս տալիս, ճիշտ ուղղություն չի լինի, խորթուբորթության է ենթարկվում մեկ, երկրորդն էլ երբ անջատվում է ջրի հոսքը, այդ կաթիլների հետ լուծված հողամասնիկները մտնում են կաթոցիկի մեջ և խցանում են։ Հաջորդ ջրելուն, չորացած լինելու, նրանք բաց չեն թողնելու ջուրը և ավելի անհամաչափ է ջրվելու այս այգու ծառերը։ Ուստի այսպիսի հիբրիդային, ասենք, այգիներ, որ խառն են և փորձել են դասական տնկել և հիմա փորձում են ինտենսիվ դարձնել, այդքան էլ ընդունելի չեն։ Թերություններից է նաև, որ կլոր սաղարթ է ի վերջո ձևավորվում, ոչ թե որ տեսանք շարքերին համահունչ տափակ սաղարթներ էին, դա և բերքի որակի լուսավորության համար էր, և խնամքի աշխատանքների համար էր, և հնարավոր էր մեքենաներ օգտագործել բերքահավաքի համար։ Այստեղ դա գրեթե անհնարին է, այստեղ մնում է միայն ձեռքով նույն դժվար աշխատանքը կատարել, ոնց որ սովորական մյուս այգիներում։ Բերքատվությունը թեպետ վատ չէ, այս տարիքի այս տեղցի ծառերի համար, նա 15, գուցե 20 տոննա հեկտարից բերք է տալիս, բայց ինտենսիվի և ճիշտ տնկած և ճիշտ խնամքի համեմատ հիշեցնեմ այդ թվը 30-35, գուցե 40 տոննա կտար։ Նույն սորտը, նույն ձևով խնամված, բայց
տնկացի հաշվին էլ, որ խիտ ենք տնկում, հեկտարի վրա շատ ծառեր են լինում, շատ ծառերի թեկուզ ոչ գերազանց բերքը ի համեմատ դասական այգու, միևնույն է, միավոր տարածքից բարձր բերք էր ապահովում անգամներով։ Տվյալ դեպքում, ասենք 2 անգամ, բայց դեղցը բավականին ինքն էլ ինտենսիվ պտղատեսակ է, այդ հաշվին է կարողանում դասական այգին էլ ապահովել մինչև 20 տոննա։ Մյուս պտղատեսակների մոտ ավելի պակաս է լինում, 8, 10, 12 տոննա կարող է լինել, օրինակ ծիրանի, չասած սալորի, կեռասի ավելի քիչ։ Խնձորինը եւս գրեթե չկան սովորական այգիներ եւ դժվար է հիմա համադրել, բայց արդեն ինտենսիվների մեջ, որի օրինակը նաեւ մենք տեսել ենք արդեն, այնտեղ շատ բարձր բերքատվություն է հասնում 50, 60, նույնիսկ 70 տոննա հեկտարից։ Ուզում եմ ուշադրություն դարձնել նաև, որ սանիտարական վիճակը այդքան էլ հաջող չէ, սաղարթների խտության պատճառով, այստեղ նկատվում են եւ կորիզավորների հիվանդություններ, եւ ծակոտեն բծավորություն հատկապես, եւ բներ, գղտորներ միջատների, նրանք էլ են վնասում, գուցե ոչ ասիփուլում, բայց հետո հասունացած պտուղների վրա դրանք շատ են լինում եւ եւս մեծ վնաս են հասցնում։ Հաշվի առնելով, որ սաղարթը կլոր է անհամաչափելու սավորությունը, հաճախ տեսեք նոր շվերը ծածկում են եղած պտուղների զանգվածը եւ նրանք ամբողջովին լավ չլուսավորվելով, չօդափոխվելով տարաժամկետուն հասունանում եւ հավաքած բերքի մեջ պետք է ընտրություն կատարել, որոնք են լավ հասունացած, որոնք են միջակ հասունացած եւ աշխատանքի գործն է ավելանում եւ բերքի ապրանքայնության կարգերն են փոխվում։ Իսկ հայտուն օրինակ ինչ է նշանակում, որ հասունացող պտուղը ստվերում է մնում, չի կարողանում լավ գունավորություն ստանալ, լավ շաքարայնություն հավաքել եւ տվյալ դեպքում տեսեք սաղարթի ստվերում գտնված մի պտուղ եւս լրացուցիչ, որ ծածկված է եղել իր իսկ ճյուղի տերևով, լրիվ այդ տերևի տակ մնացել է կանաչ, ոնց որ ստվերային պատճեր է ստացել, լուսանկարվել է։ Եվ այս մասի պատճառով այս պտուղը լիարժեք չի համարվի։ Ապրանքային կարող է չճանաչվել, չվաճառվել։ Եվ ինչպես մինչ այդ նշել էի, այսպիսի այգիներում լինում է, որ կեսից ավելին ոչ ապրանքային, ոչ բարձր որակի բերք է ստացվում։ Մինչդեռ ինտենսիվ այգիներում 80-95% բարձր կարգի ապրանքային բերք է։ Ուստի խորհուրդ է տրվում կամ միանգամից ինտենսիվ այգի տնկել, կամ այս արդեն տնկած սովորական դասական այգիների վրա այսքան ծախս չանել, այսքան աշխատանք լրացուցիչ չկատարել, միևնույն է, վերջի թերությունը ասեմ, այսպիսի ծառերը ձգտելու են ավելի շատ բարձրանալ, սա դեռ միջին տարիքի ծառ է, ավելի շատ բարձրանալ, ավելի այդ ցանցերին հասնել եւ նույնիսկ ծակել, անցնել այդ ցանցերը եւ եւս դրանով վնաս պատճառել սեփականատիրոջը։ Պետք է ի սկզբանե նախագծել եւ տնկել ինտենսիվ այգիներ։ Սա է խորհուրդս։ Ձեր հետ Արա Հովհաննիսյանն է, շնորհակալություն ուշադրության համար։